Ադրբեջանում 44-օրյա պատերազմի մասնակիցները հերթով ինքնասպան են լինում։ Ադրբեջանցի պատգամավոր Slim.am-ը գրում է. Ադրբեջանցի պատգամավոր Սիյավուշ Նովրուզովը Միլի Մեջլիսի այսօրվա նիստում կոչ արել հատուկ ուշադրություն դարձնել Արցախյան 44-օրյա պատերազմի մասնակիցների խնդիրներին։ Այս մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Պատգամավորը նշել է, որ պատերազմի մասնակիցների հետ կապված առկա խնդիրները պետք է լուծվեն։ Ինչպես նշել է Նովրուզովը, պատերազմի շատ մասնակիցներ ասելիք ունեն։ Նրանց պետք է ընդունել և լսել։ Պատերազմի մասնակիցներն ինքնասպանություն են գործում, երբ պատերազմի վետերանները գալիս են նախարարություն, նրանց ասում են, որ իրենց փաստաթղթերը համակարգ չեն մտել։ Թե քանի որ չեն մտել, այս հարցով պետք է զբաղվեն նախարարության աշխատակիցները։ Պետք է այս մարդկանց ցույց տալ նախագահի հոգատարությունը։ Այս ոլորտում գործում են 4 մասնագիտացված կառույցներ, որոնցից յուրաքանչյուրում աշխատում են հազարավոր աշխատակիցներ։ Այս խնդիրները կարելի է լուծել, եթե յուրաքանչյուր կառույցում հատկացվի 5 աշխատող, բայց դա չեն անում։ Հակաադրբեջանական ուժերին խոսելու առիթ տալով։ Լուծեք այս հարցը արդեն, ասել է պատգամավորը։ ՄԱԿ-ը ներկայացրել է, թե որքան քաղաքացիական անձ է զոհվել Ուկրաինայում պատերազմի ընթացքում, սարսափելի թվեր, Slim.am-ը գրում է։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի Գրասենյակը Ուկրաինայում պատերազմի սկսվելուց փետրվարի 24-ից մինչև հունիսի 15-ը գրանցել է քաղաքացիական անձ զոհվելու 4481 և վիրավորվելու 5565 դեպք, ընդհանուր 10046 տուժած խաղաղ բնակիչ։ Խաղաղ բնակիչների մեծ մասը զոհվել կամ վիրավորվել են ծանր հրետանում և համազարգային հրթիռային կայանների հրթիռային և օդուշի հարվածների հետևանքով։ ՄԱԿ-ը կարծում է, որ իրական թվերը շատ ավելին են, քան որ որոշ վայրերից, որտեղ ինտենսիվ մարտեր են ընթանում, տեղեկատվության ստացումն ուշանում է և շատ հաղորդումներ դեռ սպասում են հաստատման։ Դա վերաբերում է օրինակ Դոնեցկի մարզի Մարիոպոլ, Խարկովի մարզի Իզյում և Լուգանսկի մարզի Պոպանսիայա բնակավայրերին, որտեղից ստացվել է բազմաթիվ քաղաքացիական զոհերի մասին հաղորդումներ։